Շրջափակման մեջ ենք հայտնվել Բարձրավանի ղեկավար AvroraNews.am-ը գրում է Սյունիքի մարզի вороժ գյուղեր ադրբեջանական կողմի պատճառով հայտնվել են շրջափակման մեջ դրանցից մեկը Բարսրավան գյուղն է Փաստինֆոյի ծրություն վարչակազմի ղեկավար Օնի Ղավագյանը տեղեկացրեց որ այս պահին էլ փակ է Շուրնուխին մոտ գտնվող Չայզամի գյուղը Շուրնուխին մոտ գտնվող Չայզամի գյուղի նաև Որոտա եւ Դավիթբեգ գյուղերի ճանապարհները Գորիսից կապան եւ հակառակ ուղությամբ գնալ այս պահին հնարավոր չէ շրջափակման մեջ են հայտնվել այս կարկավիճակն ունենք Փ հայանը ես դիշերից երբ փակվել է գորիս կապան միջպետական ճանապարը յուղի ղեկավարան զամբ եղել է շուրնուխի ճանապարին երկու ժամից ավելի ճանապարին է մնացել փորձել է հասկանալ ինչ է կատարվում սակայն չի հաջողվել մնացել են կանգնած այնքան ժամանակ միինչև տարհանվել են Շուրնոխի մոտակայքում ճանապարները փակված էին։ Մեծ քանակությամ բեռնատար մարդատար մեքենաները էին կուտակված։ Անհանգստանում էին, որ հասկանան ինչի համար են փակել, հետո աշացումով բացեցին ճանապարը։ Առավոտը նորից փակեցին։ Այս պահիդրությամ Դավիթ Բեկի փողոցն է լեփակ դեպի գորիստանող вороտանի կողմից էլ է փակված։ Ճանապարների փակվելը մի շարք խնդիրներ է առաջացրել գյուղում։ Գորիսիցս ճանապարով էին մատակարարում հացը։ Բնակիչներին բժշկական օգնությունել երկու ժամ ուշացումով է հասնելու։ Լուրջ իններ կան այսօր եթե շտապօգնության մեքենական չենք մինիմում 2 ժամուն կհասնի տաթևի կողմով ճանապարները շատ վածն են 2 ժամ եթե գնան 4-5 ժամ կտեվի ուրեմն անիմաստ է սննդի հետ կապված է դ գյուղացիներ են ամեն դեպքում իրենց տանը պահեստավորված սնդամթերքներ ունեն հացի խնդիր է այստեղ որ գորիսից են միջդերեն անհրաժեշտության դեպքում քաղաքապետարանի հետ կապը պահպանում ենք եթե անհրաժեշտ լինի սնունդ կհասցնեն վերջինս նշած որ այս պայն միակ այլ entrank-ի ճանապարով սովորական քննայով հնարավոր չէ երթևեկել դրանք հարմար են միայն ամենագնացների համար վարչական ռեկոգավարը տեղեկություններ չունի ճանապարները բացելու վերաբերյալ իրականացված բանակցությունների մասին դիտի միայն որ դրանք շարունակվելու են ռուսական կողմի հետ